Փոխակերպիր 51.8 դեցիմետրը կիլոմետրի։ Արի գրենք 51.8 դեցիմետր։ Մենք իրականում պետք է դեցիմետրը փոխակերպենք մետրի, հետո մետրը կիլոմետրի։ Եվ վերջում ապամը պետք է մեր պատասխանը ստուգենք։ Նայ, դեցի նշանակում է 10։ Դեցիմետրը մետրի 1/10 մասն է կազմում։ Այստեղ գրենք մետր բաժանած դեցիմետր։ Դեցիմետր։ Սա անում ենք, որպեսզի դեցիմետրերը կրճատվեն։ Այսինքն, դեցիմետրը, մետրի, եթե կազմում է 1/10 մասը, մենք պետք է բազմապատկենք այն 1/10-ով։ Այստեղ դեցիմետրը կկրճատվեն, և մետր միայն կմնա, և սա հավասար է արդեն 51.8-ը բաժանած 10-ի։ Եթե մենք թիվը բաժանում ենք 10-ի, այս 10-որդական միավորը պետք է 1-ով գնա դեպի ձախ։ Եվ կստանանք 5.18 մետր։ Դու տեսնում ես, որ մենք ստանում ենք ավելի փոքր թիվ, քանի որ մեր չափման միավորը ավելի մեծ է, և դա տրամաբանական է։ Հիմա մենք պետք է 5.18 մետրը դարձնենք կիլոմետր, կամ փոխակերպենք կիլոմետրի։ Կիլո արմատը նշանակում է 1000։ Այսինքն, մետրը կիլոմետրի 1/1000 մասն է կազմում։ Այստեղ նորից գրենք կիլոմետր, կիլոմետր բաժանած մետր, որպեսի նորից մետրերը կրճատվեն։ Փաստորեն, մետրը 1 կիլոմետրի 1/1000 մասն է կազմում։ Այսինքն, այս մաս պետք է 5.18 մետրը բազմապատկենք 1/1000-ով։ Այստեղ նորից մետրերը կրճատվում են, և մենք ստանում ենք 55.18 բաժանած 1000-ի։ Այդ տեսնենք, եթե մենք 5.18 բաժանենք 1000-ի, ինչ ենք ստանում։ Այստեղ 10-որդականի միավորը պետք է 3-ով գնա ձախ։ Այստեղ 1, 2, 3, և այստեղ 0-ներ ենք ունենում։ Ահա, մեր պատասխանն է ստացվում 0.00518 8 կիլոմետր։ Կիլոմետր։ Եվ տեսնես, որ նորից մեր ստացած պատասխանը ավելի փոքր է, այսինքն 0.00518 կիլոմետրը ավելի փոքր է, քան 5.18 թիվը, և դա տրամաբանական է, քանի որ կիլոմետրը ավելի մեծ չափման միավոր է։ Ահա, մենք 51.8 դեցիմետրը կարողացանք փոխակերպել կիլոմետրի։